Aram Zaveni Sarkisyan. Դուք արդեն ասացիք, էլ ես չասեմ։ Ուրեմն այս մարդը այնքան ինչ ասեմ, համարձակություն ունի, ցինիզմով պարուրված։ Ես չեմ տեսել, բայց տեղեկատվությունը փոխանցում են։ Օրը 4 անգամ անընդհատ ինձ անդրադառնում։ Էլ խաչով, տերտեր, էլ ինչ իմանամիջ, ինչ ասես ասում եմ։ Թող համազգեստը հանի, կարկալույց լինի։ Մի խոսքով, այն մնացած բաներն էլ չեմ, ռուսական նարատիվներ, այդ էլ նոր բառ են սովորել, նարատիվ։ Ռուսական կամ նարատիվ են ասում, կամ կոնտենտ սովորել են։ Ուրեմն հստակ ասում եմ, Արամ Սարգսյան, Զավենի որդի, ես մյուսների պես քեզ չեմ ասելու, Վազգեն Սարգսյանի մեր սպարապետի քույր, օպլո, չեմ ասելու, ինձ թույլ չեմ տա դրանք ասելու քեզ, որովհետև չեմ ուզում վիրավորած լինել, բայց հստակ ասում եմ, ես եղբայր չեմ ուրացել, իմ եղբոր, իմ եղբոր արձանը չեն պղծել, իմ սպարապետի արձանն են պղծել, բայց իմ եղբորը չեն պղծել, իմ եղբոր վաստակը ամբողջությամբ չեմ փաթաթել և արծաթի հետ մի կշռի և մի նժարի վրա դրել։ Մի մոռացի, ոնց էիր խոնարհվում ձեռքիս վրա, աչիս վրա, գրետա հոգելույս մայրիկից ողջույններ հղելով, թե ինձ, թե Միքայել Սրբազանին, մի մոռացի։ Այդ նույն խաչի մասին, որ խոսում ես, թե որտեղ ում առջև պիտի հանդես գա, այդ խաչը մենակ քեզ ու քո նման դևերին է վախեցնում։ Ուրեմն և խնդրում եմ, որ ցեմենտից բացի ուրիշ բաների մասին էլ կարողանաս մտածել կյանքում։ Այն ճանապարհը, որ դու անցել ես, որևէ կենսագրության ուղղակի ամոթ կբերեր։ Որևէ մարդու կենսագրություն այդ ճանապարհը, որ դու անցել ես, պետք էր փաթաթել, ծածկել, հնարավորինս գաղտնի պահել, որ մարդիկ չիմանային։ Եթե շատ հստակ ասում, շատ պարզ, ու նաև քո արբանյակներին եմ ասում, քաղաքապետարանում թափառողներին։ Ես ասել եմ, եթե ուզում եք փողոցով խոսենք, փողոցով կխոսենք, եթե ուզում եք գաղափարով խոսենք, գաղափարով խոսենք, բայց դուք ընդունակ չեք գաղափարի, դուք փողոցի մարդիկ եք, փողոցային մարդիկ եք։ Բացարձակ նշանակություն չունի, թե ինչ գնի պիջակ ես ակնում և ինչ գնանոց մատանի ես դնում մատիտ, էն էլ ցուցադրաբար, բացարձակ նշանակություն չունի։ Եվ մազերդ էլ այնպես է սանդրում, որ մի ծալը հանկարծ ուրիշ տեղ չգնա։ Ես քանով կսահմանափակվեմ։ Սա իսկապես եմ ասում, ներեղություն եմ խնդրում ձեզ ժողովուրդ, բայց օրեր շարունակ և հետևել եմ, տեսա, օրը մեջ, գրեթե ամենուր, ես մարդը անդադար, տվայտանքի մեջ է, երևի մտածել է, որ իշխանապողություն կլինի Հայաստանում, իր երազները չեն իրականանա, երևի ամենաշատը դրանից է դարդոտվել, աթորից է զրկր, վարչապետ է եղել երկրի, ծիծաղելի, ենելում հաշվին, և ինչի հաշվին, թող ինքը ասեմ, այսքանով սահմանափակվում եմ, էլ խոստանում եմ, ոչ մեկին անձնապես չհանդրադառնա, որովհետև չարժեմ, բայց այս մարդուն պետք էր ասել։